Խնդիրների մասին կարող են ահազանգել գլխացավերը, գլխապտույտները։ Երբ դիմել անոթաբանին, ինչպես պահպանել անոթների առողջությունը։ Բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում անոթային խնդիրների բուժման ժամանակակից մեթոդների մասին զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի անոթային վիրաբույժության բաժանմունքի ղեկավար, անոթային վիրաբույժ, բժշկական գիտությունների թեկնածու Վարդան Ոսկանյանի հետ։ Որոշ դեպքերում շատ ակներև է, երբ հիվանդները դիմեն անոթային վիրաբույժին։ Սա վերաբերում է ստորին վերջույթների քրոնիկական երակային անբավարարությանը, որը ներկայացված է երկու հիմնական հիվանդություններով, դա վարիկոս հիվանդությունն է և հետ տրոմբոցիկ հիվանդությունը։ Խնդիրը կայանում է նրանում, որ նման դեպքերում մեզ դիմում են հիվանդության տարբեր փուլերում։ Սկսած աստղիկների, ուրեմն առկայությունից, ոտքերի վրա, վերջացրած այտուցով, վարիկոզով, նրանց համակցությամբ կամ որևէ մեկի առկայությամբ, մաշկի գույնի փոփոխությամբ, ստորին վերջույթների, տրոֆիկ խոցերի առկայությամբ կամ նրանց ուրեմն փակված իրավիճակով։ Այս բոլոր դեպքերում հիվանդները շատ ակներև է, որ մեզ պետք է դիմեն, և նրանք դիմում են, որովհետև սա բավական տարածված հիվանդություն է։ Սակայն կան իրավիճակներ, երբ մենք գործ ունենք այլ դրսևորումների հետ, և նման դեպքում հիվանդները ավելի հաճախ դիմում են այլ մասնագետների, մասնավորապես գլխապտույտների հետ կապված գործընթացների ժամանակ։ Առաջին մասնագետը, որ նրանք դիմում են, դա իհարկե նյարդաբանն է, սակայն պետք է նշել, որ այս դեպքում նույնպես անոթային վիրաբույժը ունի իր գործունեության որոշակի մասնիկը, ինչը ես նկատի ունեմ։ Ուղիղ հրեան շրջանառությունը ապահում է երկու հիմնական զարկերակների միջոցով։ Երկու երրորդը ապահովում է ներքին քնային զարկերակով, իսկ 1/3-ը ապահովում է ողնաշարային զարկերակով։ Հենց ողնաշարային զարկերակի ախտահարումն էլ բերում է հիմնականում գլխապտույտների ի հայտ գալուն, և այս դեպքում հնարավոր են վիրահատական միջամտություններ, ինչպես ներքին քնային զարկերակի վրա, նույնպես և ողնաշարային զարկերակի վրա։ Ես կարծում եմ, որ այս դեպքում մեր և նյարդաբանների գործունեությունը պետք է լինի համատեղ, որը կարծում եմ կտա շատ ավելի լավ արդյունքներ, այսինքն մենք հիմա այդպես էլ աշխատում ենք։ Հիվանդը գալիս է մեզ մոտ, շատ անգամ իրենք էլ ուղեգրում են, մենք վիրահատում ենք, հետագա, այսպես ասած, վերականգնողական շրջանը նա իրականացում է նյարդաբանի անմիջական հսկողության տակ։ Դոկտոր, բացի ուշագնացությունից, հա, օրինակ, այլ քողարկված ահազանգեր, որոնք կարող են ի վերջո հանգեցնել նաև անոթային խնդիրների։ Գիտեք, ես դեզ ասեցի նոր այդ մասին, որ ավելի շատ մեր պաթոլոգիային գործընթացներին պաթոլոգիկ բնորոշ են գլխապտույտները։ Ուշագնացությունը հնարավոր է, որ լինի այլ նյարդային հիվանդությունների հետ կապված։ Այստեղ առաջինը իհարկե պետք է դիմել նյարդաբանի, և նյարդաբանը համապատասխան հետազոտություններից հետո որոշակի հարցեր հաստատելով կամ ժխտելով արդեն հիվանդին գուցե և ուղղորդի անոթային վիրաբույժի մոտ։ Բայց ես ուզում եմ ասել, որ ընդհանուր առմամբ զարկերակային համակարգի ախտահարումները, ճիշտ է, դրանով զբաղվում են այլ մասնագետներ, օրինակ սրտային վիրաբույժները, բայց կորոնար կամ պսակաձև անոթների ախտահարումը նույնպես անոթային պաթոլոգիա է, և այնտեղ կատարվող վիրահատությունները, հիմնականում շրջանցող վիրահատությունները կամ ներանոթային գործողությունները գնեթե նույնատիպ են, ինչ կատարում է անոթային զարկերակային համակարգում այլ տեղակայման ժամանակ։
Եթե մենք նման ձևով իջնենք դեպի ներքև, դեպի որովայնի խորոջ, այստեղ հիմնականում գործ ունենք երկու գործընթացների հետ, որոնք բերում են անոթային վիրաբույժի մասնակցությանը հիվանդի բուժման գործընթացում։ Ինչ եսի նկատի ունեմ, դա այսպես կոչված անևրիզման է, որովայնային աորտայի, որը բերում է որովայնում ցավերի առկայությանը, որոշակի դիսկոմֆորտի, մարսողության պրոցեսի որոշակի խանգարումների, որովհետև մեծացած աորտան կարող է սեղմել միջնդերքի վրա և բերել աղիքների սնուցման որոշակի խանգարումների։ Սա հանրահայտ, այսպես ասած, իրավիճակներ են, հայտի իրավիճակներ են, բայց կան նաև իրավիճակներ, որոնք ինչ-որտեղ քողարկված են։ Ինչու եսի նկատի ունեմ, այսպես կոչված որովայնային հեղձուկ հասկացությունը, մեզ ավելի շատ ծանոթ է կրծքային հեղձուկը, որի պատճառով հիվանդները դիմում են սրտաբանական կլինիկաներ, իսկ որովայնային հեղձուկը, երբ որ մենք ունենք խնդիրներ կապված մարսողության պրոցեսի հետ, մասնավորապես, եթե հիվանդի մոտ իհայտ են գալիս որոշակի խնդիրներ սնունդը ընդունելուց որոշակի ժամանակ անց, և կախված թե ինչ ժամանակ անց մենք ունենք պրոբլեմներ, կարող ենք կասկածել որոշակի անոթային խոշոր ցողունների ներգրավման մասին աթերոսկլերոզիկ պրոցեսի մեջ։ Ինչ ապտանիշներով է իհայտ գալիս, դոկտոր։ Դուք ունենք մեկ որովայնի ցավ, նշում է հիվանդը, կա մետեորիզմ, աղիների փակվածություն և ցավը ամենակարևորը։ Եթե հիմա հարցնես որևէ հիվանդի, չի լինի դեպք, որ նա չնշի որևէ մի անգամ որովայնում ցավեր։ Իմացեք, որ այդ ցավերի տակ կարող է թաքնված լինել որոշակի անոթային պրոցես։ Եթե նա լինում է սկզբնական մի երկու ժամվա կամ երեք ժամվա ընթացքում, այստեղ պետք է կասկածել այսպես կոչված ընդերային ցողունում պրոցեսի մասին։ Եթե լինում է 5-6 ժամ անց, այստեղ արդեն մտածում ես այլ զարկերակի մասին, դա վերին միջնդերային զարկերակն է։ Եվ եթե մենք խնդիրներ ունենք կապված որովայնում ցավերի և փակվածության հետ, այս դեպքում, երբ որ նրանք առաջանում են, ասենք 7 ժամ և ավելի հետո սնունդը ընդունելուց, այստեղ պետք է կասկածել խնդիր կապված ստորին միջնդերային զարկերակի հետ։ Եվ ես ինչ-որտեղ ուզում եմ համեմատության եզրեր զուգահեռներ անցկացնել այսպես կոչված ընդմիջվող կաղության հետ, դա ստորին վերջույթների զարկերակային ախտարման ժամանակ է, երբ որ որոշակի տարածություն անցնելուց հետո հիվանդը նշում է գանգատներ և ստիպված է կանգնել, դա է ընդմիջվող կաղությունը, դրանից հետո շարունակել ընթացքը։ Ես համարում եմ որպես աղիների ընդմիջվող կաղություն, երբ որ սնունդը ընդունելուց որոշակի ժամանակ անց մենք ունենում ենք խնդիրներ մարսողության գործընթացում։ Բացի դրանից, հիմա ես կասեմ մի բան, որ զարկերակային ճնշման ժամանակ, երբ որ հիվանդը նշում է նման իրավիճակ, նա հիմնականում դիմում է սրտաբաներին, թերապևտներին, բայց այստեղ չի կարելի բացառել այն հանգամանքը, երբ որ մենք կարող ենք խնդիր ունենալ նաև զարկերակի հետ, որը ինքը կարող է բերել որոշակի խնդիրների ձևավորմանը։ Ես ի նկատի ունեմ երիկամային զարկերակներում նեղացման պրոցեսների հետ։ Եվ այս դեպքում պետք է ուշադրություն դարձնել այն հանգամանքի վրա, որ եթե հիվանդը նշում է, որ զարկերակային ճնշման այդ սխեմայում ավելի բարձր է դիաստոլիկ կոմպոնենտը, ապա լավ կլինի, որ նման հիվանդին խորհրդատվության ենթարկի նաև անոթային վիրաբույժը, որովհետև այս դեպքում դեղորայքների օգտագործումը ոչ միայն կարող է օգնել, այլ ընդհակառակը վնասել, որովհետև այս դեպքում բարձր զարկերակային ճնշումը դա օրգանիզմի կոմպենսատոր մեխանիզմն է։ Եվ եթե դու իջեցնում ես արյան զարկերակային արյան ճնշումը, սա կարող է բերել երիկամում իշեմիկ երևույթների խորացմանը։ Դոկտոր, իսկ կան հիվանդություններ, որոնք կարող են նպաստել, հա, բացի սիրտանոթային, որոնք կարող են նպաստել անոթային խնդիրների առաջացմանը։ Անոթային խնդիրների առաջացման ինքնին բավարար է անոթում
իրականացնող process-ները. Ես կարող եմ ասել մի բան, եթե հիվանդը ունի խնդիր կապված անոթների հետ, ցանկացած այլ հիվանդություն նպաստում է կարող է նպաստել այդ գործընթացի որոշակի զարգացման առանձնահատկություններին։ Եվ այստեղ չպետք է մոռանալ մեկ կարևոր հանգամանք, նույնպես դա շաքարային դիաբետն է։ Այս շաքարային դիաբետը հենց ձեր ասած նպաստող ամենակարևոր նպաստողներից է, ինչ առումով որ շաքարային դիաբետը ինքնին ունենալով բավականին այլ մեխանիզմներ, նա բերում է նաև անոթների ախտահարմանը։ Պատահական չէ, որ մենք ունենք այսպիսի արտահայտություն՝ դիաբետիկ միկրո-մակրոանգիոպաթիա։ Այսինքն կա և փոքր տրամաչափի անոթների ախտահարում, և կա մեծ տրամաչափի անոթների ախտահարում զարկերակների։ Հետևաբար սա այն իրական process-ն է, որ մենք ունենք շաքարային դիաբետի ժամանակ։ Մի հիվանդությունը ազդում է զարկերակային համակարգի վրա։ Դոկտոր, կա բանաձև, որպեսզի կարողանանք խուսափել, հնարավորինս խուսափել անոթային խնդիրների հետ առերեսվելուց։ Մնայած մենք չի նկատի ունենք, եթե դա երակային համակարգն է, այս դեպքում խորհուրդների շարքը մի փոքր այլ է։ Սա հիպոդինամիան բացառելն է ամենակարևորը։ Անընդհատ շարժումները հնարավորինս ստորի վերջույթներում, որպեսզի իրականացվի արտահոսք նրանցից, որովհետև մի մոռացեք, ստորին վերջույթներից երակային արյունը գնում է դեպի սիրտը։ Եվ հետևաբար սա գտնվում է որոշակի անտոգոնիզմի մեջ երկրի ձգողության ուժի հետ։ Հետևաբար շարժումների արկայությունը, մկանների կծկումները ստորին վերջույթների ապահովում է որոշակի արտահոսքի օժանդակություն։ Ինչ վերաբերում է զարկերակային համակարգում եղած հիվանդություններին, այս դեպքում առաջին պլան է մղվում իհարկե մեր սննդակարգը, որովհետև ինչ է իրենից ներկայացնում աթերոսկլերոզը և ինչպես է նա ազդում զարկերակի վրա։ Նա բերում է զարկերակի պատում վահանիկների ձևավորմանը, որոնք ժամանակի ընթացքում կարող են բերել ոչ միայն անոթի նեղացմանը, այլ նաև նրա խցանմանը։ Ու հետևանքները ինքներդ հասկանում են, կարող են լինել բավական ցավակի։ Իսկ կան, դոկտոր, առավել քողարկված դեպքեր, որոնց դեպքում անհրաժեշտ է, այդ պաթոլոգիաների դեպքում անհրաժեշտ է անոթային վիրաբույժի անմիջական միջամտությունը։ Նման դեպքեր իհարկե կան, պետք է հասկանալ մի բան, անոթը ամեն օրգան մտնում է և ամեն օրգանից դուրս է գալիս, զարկերակով մտնում է, երակով դուրս է գալիս։ Հետևաբար կան խնդիրներ, որոնց մասին երևի այդքան էլ տեղեկացված չի մեր հասարակայնությունը, ես ինչ նկատի ունեմ, մասնավորապես վերջերս մի երևի 2-2.5 ամիս առաջ մեզ մոտ կատարվեց մի վիրահատություն, հիվանդի մոտ առկա էր երիկամի ուռուցք, և այդ ուռուցքը, որը այսպես խոշված ուռուցք տրոմբ է դառնում, անցել էր դեպի ստորին սիներակ։ Այս դեպքում առանց անոթային վիրաբույժի մասնակցության դա չի կարող իրականացվել, որովհետև պետք է այդ տրոմբը հեռացվի, նոր կատարվի երիկամի հեռացումը։ Այլապես, եթե ուղղակի սեղմանը դրվի երիկամային երակի վրա, հնարավոր է այդ տրոմբի քայքայում և տրոմբոեմբոլիա դեպի թոքային զարկերակ։ Նա կարող է նաև մահացու ելքի վերել, նայած թե ինչպիսին է այդ տրոմբի, տրոմբ ուռուցքի մեծությունը, որը կթռնի դեպի թոքային զարկերակ։ Մեկ այլ տարբերակ ես ձեզ կարող եմ ասել, դա այսպես կոչված պորտալ հիպերտենզիայի ժամանակ կատարվող վիրահատություններն են, կամ դրներակային համակարգի ծանրաբեռնվածության, ուրեմն, թուլացման, այսինքն բեռնաթափման հետ կապված հարցերը։ Մենք նման հիվանդների մոտ դնում ենք այսպես կոչված պորտոկավալ բերանակցումներ և որոշակի ձևով թեթևացնում ենք հիվանդի վիճակը։ Այնպես որ անոթային վիրաբույժների և անոթաբանների գործունեությունը զգալիորեն ավելի լայն է, քան կարծում են մեր ժողովրդի ներկայացուցիչները։
Եվ վերջում, հաշվի առնելով ձեր պրակտիկան, ձեր գործունեությունը, անթային խնդիրները կարող ենք ասել, որ երիտասարդացել են, ինչպես ամբողջ աշխարհում, եւ որոնք են առավել այսպես տարածված անթային խնդիրները այսօր Հայաստանի Հանրապետությունում, ինչ խնդիրներով են առավել շատ դիմում անթային։ Դե խնդիրը ինչու՞ն է, եթե նույնիսկ ռուսկային պրոցեսներն են երիտասարդացել, ինչ կարող ենք ասել անթային խնդիրների մասին։ Նո նույն այդ հունով է գնում այս ամեն ինչը, ինչ վերաբերում է ինչ անել, որպիսի ինչ-որ չափով դա կարողանալ կանխարգել կամ դրա դեմ պայքարել, առաջին գրավականներից մեկն է ժամանակին դիմել անոթային վիրաբույժին։ Այդ դեպ ես ուզում եմ մի բանի մասին էլ խոսել կապված այն հարցի հետ, որ շատ մասնագիտությունների մեջ կա հստակ տարանջատում թերապևտիկ թևի և վիրաբուժական ուղղության միջև։ Անոթային վիրաբուժության մեջ մենք չունենք ընդգծված անոթային վիրաբուժ և անոթաբան հասկացություններ։ Երկուսով էլ զբաղվում է անոթային վիրաբուժի հիմնականում, հատուկ այդ մարդիկ ասենք զբաղվում են միայն անոթաբանությամբ։ Հետևաբար ինչքան շուտ դիմել նրանց, այնքան ավելի լավ կլինեն բուժման արդյունքները։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ մասնագիտական և արդիական այսօր բոլորին հետաքրքրող հարցերի շուրջ մասնագիտական պատասխանների համար, շնորհակալ եմ։ Խնդրեմ։